Մալավերդիում դրամապանակ գտա, վերադարձրի տիրոջը ու նրանք որպես շնորհակալություն իրենց նորածին այծին անվանեցին իմ անունով։ Դե հա։ Իսկ ինչքան էր գումար մեջը։ Չէ, նախ սկզբից սկսեմ։ Ուրեմն, որովհետև մենք շատ ենք գնում հյուրախաղերի, մարզեր, ու տենց հերթական անգամ գնացել ենք մարզ հյուրախաղերի, սկզբում փորձ եղավ ու փորձից հետո տենց դե ինչքան էլ որ դերասաններ ենք, բայց մեկ-մեկ ուզում ենք ուտենք, գնացինք ինչ-որ բան ուտելու։ Տենց մի քիչ։ Գնացինք մի բան ուտելու ու հետո պետք է վերադառնանք արդեն ներկայացումը խաղալու, այնտեղ ինչ-որ կուլտուրայի տուն էր, կուլտուրայի պալատ էր, ինչ էր, չեմ հիշում, մի խոսքով։ Կուլտուրական տեղ էր։ Կուլտուրական տեղ էր, հա, ու հետ եկանք ճանապարհին դրամապանակս կորցրել էի, մեկ էլ տենց մեկը գալիս է, ինչ որ մի հատ տղամարդ էր գալիս է, բա էս ումն ա, բան, այնտեղ ասացի իմն ա, մեջը նկարներ կար, երեխեքը տեսել էին, ասացին, հա, էս Էմմային ա, բան, որտեվ իր աղջկա նկարն ա մեջը, в տենց բերեցին ու վայ, Էմմա ջան, բան, էս դուք եք, մենք ձեզ շատ ենք սիրում, ասում եմ, հա, բան, բա ուզում ենք տենց Մեր ну, շնորհակալության նման ինչ-որ բան, ասեց, հրավիրենք ձեզ ներկայացումից հետո, գաք մեր տուն, հյուրասիրենք Այսն էլ ձեզ։ կուրախանա։ Հյուրասիրենք ձեզ, ասինք դե հա, ներկայացումից հետո կգնանք, տես ներկայացումից հետո մի քանի հոգով գնացինք իրանց տուն, դեղ ինչ-որ սեղան էին դրել մեր համար։ Այծի պանիր, այծի կաթ, մածուն, բան։ В общем, սեղան էին դրել մեր համար, մենք տենց նստեցինք, զրուցեցինք, հյուրասիրվեցինք, խմեցինք ու հետո մեզ ցույց էին տալիս իրանց տունը, տարան բան, այնց սիրուն գոմ ունենք, արի տանենք, գոմ տեսել ես, ու ասում դե հա, մի անգամ պուճուր ժամանակ, բարի տանենք, տես, այնտեղ իմ կովերին, այծերին, բան, ու հետո այնտեղ մի հատ այծ կար, բան, ասի, վայ, այծ, բան, ասեց, ուզում ես դրեմ քո անունով, ասում եմ, դե, Ոչ, ով չի ուզում։ ասում, դե հա, բան, Էմմա, չէ, չի ասում, Էմի, ասում եմ, չէ, դա արդեն իմ անունով չի, էլի ոնց որ Ետ բերեք իմ հա, ուրիշ անունով ա լինում, բա, Ուլ, Էմուլ, Լավն էր, ուլ, էմուլ։ Ուլ, Էմուլ։ Որ սեզոնին է գնացել այդ ժամանակահատվածը։ Նոյեմբեր ամիսն էր։ Նոյեմբեր էր, հա։ Սուտ է Նոյեմբեր այս ամիս։ պատմությունը։ Լավ, հասկացանք։ Սուտ ա, որտեվ նոյեմբեր ամսին Ալավերդին փակվում ա։ Դուք չգիտեմ ոնց է գնացել։ Ոնց փակվում։ Փակվում են նոյեմբերին։ Խանութ ա, Ալավերդի։ Էլ ինչ ա գնա։ Քանիսին ա բացվում։ Քանիսին ա բացվում, ա, հիշում եմ երբ ա։ Հունաստանի նման տեղ է։ Դեկտեմբերի 1-ին բացվում ա։ Տես չէ, Արմուշ, չես հիշում։ Չէ, չէ։ Բայց լուրջ ես Ես առաջարկում եմ զանգենք Լիլոյին։ Չէ, բայց այծերը բաց են, 20, այծերը բաց են մնում, հա, Վար, դու ինչ ես 24 7։ կարծում։ Ճիշտ է այս պատմությունը։ Ես կարծում եմ ոչ։ Ոչ։ Ես էլ եմ կարծում ոչ։ Դու էլ ես կարծում ոչ։ Այո։ Okay։ Ես էլ եմ միանում ձեզ, հարգելի ընկերներ։ Մենք կարծում ենք, որ այս պատմությունը սուտ է եւ այդ այծը անանուն է։ Մեզ միավոր